Կարիչ համաստեղություն։ Այս համաստեղության տակ ծնվածները ունեն մի շատ կարևոր հատկանիշ։ Դա նրանց աչքերն են։ Անկախ գույնից նրանց աչքերը ասես հիպնոզացնում են մարդկանց և ներթափանցում մեր հոգու խորքը։ Այսպիսին էր նաև Մեծն Հրաչյայի աչքերը։ Խորունգ, ինչպես օվկիան, տխուր և կարոտով լի, ինչպես մեր պատմությունը։ Եվ այսօր, երբ նշում ենք Մեծն Վարպետի ծննդյան 100-ամյակը, մենք որոշեցինք զերծ մնալ մեր անձնական մեկնաբանություններից և փոխարենը ներկայացնել այն մարդկանց հիշողությունները, որոնք տեսել և հիացել են Հրաչյա Ներսիսյան մարդով, դերասանով, գործընկերով և ուղղակի ազգակցով։ Հայոց միության ժողովրդական արտիստ Հրաչյա Ներսիսյան։ Այս օրերին նշվում է Մեծ Վարպետի ծննդյան 100-ամյակը։ Մեկ շաբաթվա ընթացքում հայկական հեռուստատեսությունը երկի անդրադարձել է Հրաչյա Ներսիսյանին, ցուցադրվել են նրա ֆիլմերը, և պատահական չէ, որ մեր ծրագրի բացումը, աստղեր և ճակատագրեր ծրագրի բացումը հենց այստեղից է, Պեպոյի արձանի մոտից, քանի որ դժվար է պատկերացնել Պեպոյին առանց Հրաչյա Ներսիսյանի։ Չգիտենք, քանդակագործը երբ քանդակել է այս արձանը, պատկերացրել է Հրաչյա Ներսիսյանին թե ոչ, բայց ժողովրդի պատկերացմամբ առաջին հերթին Պեպոն դա Հրաչյա Ներսիսյանն է։ Տիկին Վարդուհի, շատ ուրախ եմ, որ ձեզ հանդիպեցինք այստեղ։ Տիկին Վարդուհի, երևի կարիք չկա ասելու, որ այս օրերին նշվում է Հրաչյա Ներսիսյանի 100-ամյակը, եւ շատ ուրախ եմ, որ հանդիպեցի ձեզ, կարծում եմ դուք ունենաք հիշողություններ Վարպետի մասին։ Ես էլ եմ ուրախ, որ այս օրերին ժողովուրդն է նշում իր սիրելի դերասանի 100-ամյակը։ Ցավում եմ, որ կարելի էր նաեւ պետականորեն նշել մեծ շուկով, առավել մեծ շուկով, բայց ինքը իր անձը արդեն այնպիսին էր նա, որ համեստագույն մի մարդ էր և ժողովրդի մեջ էր ինքը, և իր սիրելի ժողովուրդը նրան հիշում է և միշտ պիտի հիշի։ Ինչ վերաբերում է մեզ, ինձ, ես երջանիկ եմ, որ այդպիսի մի Վարպետի հետ դեմ եմ բարձրացել, ես երջանիկ եմ, որ նրա աղջիկն եմ եղել Պատվի համարում, Մարգարիտ, և Ջոնին իմ սիրտը լեռներում է, ամմորած մի դերասան, որ իրոք 100 տարին մեկ է ծնվում։ Շատ հիշողություններ կան, հիմա ոտքի վրա գիտեք մի քիչ դժվար է։ Մի հետաքրքիր դեպք կարող եք հիշել, որ կապված նկարանումների հետ թատրոնում։ Չէ, Հրաչյա Ներսիսյանը ես… Որը բնութագրում է Հրաչյա Ներսիսյանին։ Դե գիտեք, արդեն շատ տարածված իր Սանտալուչիան է, այդ երգն է, որ բնութագրում է, բայց դա չի հետաքրքիր։ Ուրեմն, երբ ես Լեննականի թատրոնում, այսինքն Գյումրվա թատրոնում, այն ժամանակ Լեննական էր, աշխատել եմ երկար տարիներ, 10 տարի ահագին ժամանակ էր, և հրավիրեցին Հրաչյա Ներսիսյանին, որ խաղա Օթելլո, այն ժամանակ թատրոնի ռեպերտուարում Օթելլո ներկայացումն էր, որտեղ ես Դեզդեմոնա էի խաղում։ Եվ ահա մենք երկուսով բեմի վրա ենք, ինքը Օթելլո, ես Դեզդեմոնա։ Միայն ցավում եմ, որ շատ էի երիտասարդ, որպեսզի զգայի, թե ես ինչ մեծ Վարպետի հետ եմ բեմում, շատ-շատ։
ու դրանից հետո այդ նույն երեկոից հետո, երբ որ հարցրին նրա կարծիքը իմ մասին, հանկարծ նա ռուսերեն ասաց, «Վդրուկ պայավիլս անակակ անգել»։ Եվ այնուհետև ինչ կան, որ իմ մասին կարծիք էին հարցնում, նա ասում էր, «Վդրուկ պայավիլս անակակ անգել»։ Չգիտեմ ինչու նա ռուսերեն էր խոսում, ռուսերեն էր արտահայտում իր կարծիքը իմ մասին։ Կան հիշողություններ։ Վարդուհի, գիտեք ինչ, այստեղ մեզ մոտ կա մի լուսանկար, եթե կարելի է, նայեք այս լուսանկարը, ովքեր կան այստեղ, բացի Հրաչյան Հրսիսյանից, Դավիթ Մալյանն է, տեսնում եմ, Արման Կոթիկյան, Արման Կոթիկյանն է, սա Գողքինը Գեղամ Հարությունյանն է, Դավիթ Մալյան, Գեղամ Հարության, Ժանելոյան, Մուրադ Կոստանյան, ես կարծում եմ, որ դեր կտևի նրա այս տոնակատարությունը, նրա հարյուրամյակը, այսքան շուտ չի վերջանա։ Ես զգում եմ, որ ամեն անգամ ինչ-որ մի միջոցառում է լինում նրա համար, և դա ինձ անսահման ուրախություն է պատճառում։ Ներկեցավալ է, որ Մայր թատրոնը չի նշում։ Դե Մայր թատրոն չկա, ինչպես նշի, ով նշի։ Ցավալի է։ Շնորհակալություն Տիկին Վարդուհի, հաջողություն ձեզ։ Համանավես, ձեզ էլ հաջողություն ձեզ։ Հաջողություն։ Բարեկամներ, ուրախալի է, որ Հայաստանում դեռ նկարահանվում են ֆիլմեր, և մենք այժմ նկարահանման հրապարակում ենք, ուզում ենք զրուցել դերասան Նորայր Գևորգյանի հետ, մի մարդ, որը երիտասարդ տարիներին բեմում խաղացել է Հրաչյան Հրսեսյանի հետ, և ծանոթ է եղել նրա հետ, մտերիմ է եղել։ Խաղացել ենք, բայց դա մենք այն ժամանակ այնքան ջահել էինք, որ այսպես խաղանկեր լինել բացառված էր, 35 թվականին առաջին անգամ Պեպոն գնաց էկրան, դու իմ ես դպրոսական էի, չգիտեմ մի քանի տարեկան էի, կինոն նայիր իմ հիմա հրապարակի վրա, այն գյուղատնտեսության նախարարությունը ինչ է, կինոն նայիրին այդտեղ էր գտնվում, այդտեղ էր գնում, դեմ Երևանի մի քանի կինոթատրոն է, բայց հիշում եմ, որ այդտեղ ես չգիտեմ ինչ միջոցով ես ճարեցի տոմսը, իսկ հրապարակը այս ժումյան այդպես չէր, և ամբողջ հրապարակը հսկայական տերիտորիան կադրերից նկարներ էին նկարված, և չուչել էր պատրաստված Պեպոյի մեջ տեղը, իսկ երկու կողմից այդ նկարներն էին, թե ինչպես պատահեց այդ օրը ընկա, և ինչ ում մտքով կանցներ, որ կգա ժամանակ, կանցնի 46-47-ին, հասկանում եք, որ ես մոտ կլինեմ Հրաչյան Ներսիսյանը, Հրաչյան Ներսիսյանը կլինի իմ տանը, ես կլինեմ իր տանը, այսկեն մտքովս չէր անցնի, որ Հրաչյան Ներսիսյանը հասկանում եք, իմ ամեն քայլափոխում հանդիպեինք, իրար թատրոնում, տանը, և ասում իմ տուրիստում, իմ եկվա նախքին, դե պարզը, նախքին ուրեմը սկզբից Երևան էր, Երևան Արարատ Արմենյան չկար, դեռ չկար, գնում էինք ենդե, որ ասում են ժամանակ դիտասարդներ ենք, ասում են դերասանի տեղը, որտեղը, հա, Աստրովսկու անմեղ մեղավորդերի, հա, Շմագայի տեքստը գրի, ասում էր Նեզնամավի, որ, հա, մենք ասում ենք դերասանի տեղը, որտեղը, ուրեմը մի կերպ մեքենայով հասնում էինք Երևան ռեստորանը, ինչքան էլ փակ լիներ, մեզ համար կբացանեին, հետո տեղափոխվեցին Արմենիա, հիմիկվա այդ ռեստորանը, միշտ են տեղերի, միշտ էր, և նրանք շատ մոտ էին Թատիկ Սարյանի հետ, Հրաչյան Ներսիսյանը գալիս էր թատրոն, երբ որ Թատիկ Սարյանը խաղում էր սրտի առած, սպասում էր ներկայացու, վերջանում էր, միասին գնում էին «Ին տուրիստ», իսկ եթե բան Հրաչյան Ներսիսյանը խաղում պատվի համար Էլիզբարով,
Տատիկ Սարյանն սպասում էր, միասին գնում էին ինտուրիստ։ Աշուղյան, ինչ կարող եք հիշել Հրաչյան Ներսիսյանի մասին? Հիշելու բան շատ կա, բայց ես մի էպիզոդ եմ ուզում հիշել, դա 1942 թվականներ, պատերազմի դաժան օրերին, դա այն շրջանն էր, երբ մերոնք նահանջում էին և հրաման արձակեցին, որ բոլոր գործարանները, սարքավորումները ոչնչացնել, որպեսզի ֆաշիստների ձեռքը ոչ մի բան չընկնի։ Ուրեմն այդ շրջանում մենք բեմադրեցինք ինժիներ Սերգեև։ Ինժիներ Սերգեև խաղում էր հանգուցյալ Վաղարշ Վաղարշյանը։ Իսկ այնտեղ SS-ական սպաներ կային, ուրեմն գնդապետի դերը տվեցին Հրաչյան Ներսիսյանին, իսկ լեյտենանտի դերը տվեցին ինձ։ Ներկայացում արդեն պատրաստ էր, պրիմերան նշանակված էր, լիքը ժողովուրդ, դահլիճը լեփլեցուն, ուրեմն մենք բեմ ենք մտնում այն ժամանակ, որ ինժիներ Սերգեևը հավաքել է իր ինժիներ ընկերներին և որոշում են պայթեցնել գործանը։ Հանգուցյալ Հրաչյան Ներսիսյանի արիտոն բամ ձայնով գոռաց, հենդե հո, մի որոտնդոս ծափահարություն, ժողովուրդ այնպես է ծափահարում, չտեսնված, Հրաչյան Ներսիսյանը բեմամտել, պետք է ծափահարեն։ Ուրեմն ներկայացմանը ներկայ էր գտնվում նաև միշտ բոլոր առաջին ներկայացումներին, պրիմերաներին ներկայ էր լինում, մենք մի ցեկայի քարտուղար ունեինք, Գրիգորի Արտեմիչ Հարությունյան, շատ լավ մարդ էր և շատ էր կապված մեր թատրոնի։ Եվ նա ուրեմն դառնում է և Գուլակյանին ասում է, «Եղբայր, ուրիշ դերասաններ չգտար, ես սիրված դերասաններին ուր ես ես SS-ականների դերը տվել»։ Իսկույն հանել։ Գուլակյանը ասում է, թե ես Հրաչյան Ներսիսյանին կհանեմ, բայց Աշուղյանին չեմ կարող հանել, որտեղ տեքստը մեծ է, պետք է զոր չեմ կարող փոխարինել։ Եվ այդպես էլ արեցին։ Ուրեմն առաջին անգամ կյանքում երևի Հրաչյան Ներսիսյանին ազատեցին դերից որպես անհամապատասխան դերակատար և դերը տվեցին Արման Քոթիկյանին։ Եվ պարոն Աշուղյան, վերջին հարցը, Հրաչյան Ներսիսյանը ծնվել է Կարիճ համաստեղության տակ և մի հատված եմ ուզում ընթերցել Կարիճների մասին, դուք ասեք համապատասխանում է Հրաչյան Ներսիսյանին, թե ոչ։ Կարիճները ասես սառույց լինեն, նրանք կարող են թաքցնել իրենց մտահղացումները, սառեցնել ցանկությունները, իսկ երբ անհրաժեշտ է հալեցնել դրանք։ Համապատասխանում է, թե ոչ։ Լիովին համապատասխանում է, Կարեն ջան, այդպիսի մարդ էր նա, այնպիսի մարդ էր, իր ջերմությամբ շուրջ ամբողջ կհալվեին, կենտրոն էր նա, մեր թատրոն մտնում էր, անհամբեր սպասում էինք, որ նրա հետ հանդիպենք։ Իսկ նա սիրում էր թաքցնել։ Ինտուրիստը նոր բացված ժամանակը, ուրեմն սրճարանը առանձին էր, իսկ ռեստորանն էլ առանձին, և սպես պատով, սպես անջատված էր մեկ մույսից։ Հրաչյան Ներսիսյանը այստեղ էր նստում։ Հրաչյան Ներսիսյանը միշտ ամեն առավոտ 8-ից 8-ից 6-ից գալիս էր, նստում էր իր տեղը։ Մենք այդ սեղանը և ոչ մեկին չէինք տալիս, հանգարց, ոյվ է մեկ հանգարց փորձեր նստել, ասում ենք, որ վարպետի սեղանը, խնդրում եմ զբաղված այս սեղանը, այնպես որ իր սեղանը միշտ էլ ազատ էր։ Եվ ընդհանրապես ինքը, որ գալիս էր,
մենք էս լուսամուտից մեկ-մեկ նայում էինք դուրս, տեսնում էինք, որ գալիս էր, ասում էինք, վարպետը գալիս է, ուրախանում էինք, այդ մինչև անգամ իրա, այսպես ասաց, իրա ներկայություն անգամ, մինչև անգամ դուրսը, որ տեսնում էինք, այնպես հրճվում էինք, ուրախանում էինք. Ոգևորություն է լինում։ Այո։ Եվ գալիս էր, մինչ տեն շատ հարկալից բարևում էր բոլորիս էլ, եւ ասում էինք, վարպետ, այսօրվա ձեր ապրճակը ինչ է, հարիսա է, թե պլինջիկ, դա էլ ասում էր։ Շաբաթը ընդհանրապես, եթե ոչ քիչ, երեք անգամ անպայման գալիս էր, երեքից չորս անգամ, հետո ասում էր, իմ պորսին գիտեք, իմ հասանելիք օղին էլ բերեք, ասում էր, մենք բերում էինք, նստում էինք, բոլոր մատուցողները հավաքվում էին, տարբեր հարցեր էին տալիս, խոսում էինք շատ մեծ բանալ։ Ինչպես? Սիրում էր զրուցել ձեզ։ Այո, զրուցում էր, անպայման զրուցում էր։ Եվ այսպիսի բանել չէր սիրում, եթե հանգարց որևէ մի սեղան իրան հրավիրում էր, որովհետև շատ հաճախորդներով, ովքեր որ շատերը ճանաչում էին իրան, միշտ հրավիրում էին իրանց սեղանը, բայց իրա տեղից չէր շարժվում, երբեք, ասում էի, խնդրում եմ թողեք ինձ անքիստ, ես իմ տեղը, ես իմ տեղից չեմ շարժվում։ Մինչև անգամ այսպիսի մի բանել ուներ, որը չէր սիրում, եթե հանգարց որևէ մի անծանոթ սեղան իրա հաշիվը փակեր, իրա հաշիվը իմանում էր ինքը մոտավորապես ինչ կան է, եվ հանգարց որ ասենք, որ վարպետ հաշիվը փակ, այսպես ջղայնանում էր, հանում էր իր հասանելի փողը, տնում էր սեղանին, հեռանում էր։ Ասեն ամեն առավոտ ներկայացումից առաջ, փորձից առաջ նա գալիս էր այստեղ, եւ նա անպայման, եթե ութանց, ասենք թե ութին ութանց կեսին էլ որ կար, տասի տասնինք պակաս պետք է դուրս կար, որպեսի փորձի հասներ։ Իսկ սա ու մտահացումներ դիմակ Հրաչյաներ Սյանի այստեղ տեղադրել։ Հաճախորդներից մեկը, որը ազգանունը հիմա ես չեմ հիշում, այսպես Անտաշյանի, ուրեմն ինքը խնդրեց, ասեց, որ այսպեսի բան եմ ուզում ես հավերժացնել իրան, քանի որ ասենք, իհարկե առանց դիրեկտորի մենք չենք կարող այդ բան արնել, բայց ասացինք, որ դժվար թե մերժի, որովհետև դիրեկցիան էլ մեծ հարկանք ուներ իր նկատմամբ, մեզ էլ ասում էր, որ հանգարց չլսեմ, որ մի հատ վարպետին նեղացնեք։ Շնորհակալություն, պարոն Աշյան, ձեզ դժվար է շատ համոզել, և մեր հեռուստատողների համար ասեմ, որ պարոն Աշյանը երկար տարիներ աշխատել է այս ռեստորանում, առայսօր աշխատում է, ռեստորանի ադմինիստրատորն է, և կարծում եմ սիրված անձնավորություն է այստեղ։ Այսինքն աշխատում է։ Ֆիլմի նկարանման հրապարակում մենք հանդիպեցինք Հայ ֆիլմ կինոստուդիայի հին նկարիչներից մեկին, որը արդեն 40 տարուց ավել աշխատում է այնտեղ, այդպես չէ, Գոհար Իսայանին, և իմացանք, որ Տիկին Գոհարը Տժվժիկ ֆիլմի նկարիչն է եղել, զգեստների նկարիչ է, և բնական է աշխատել է Հրաչյա Ներսիսյանի հետ։ Ինչ կարող եք հիշել նրա մասին։ Միայն սիրով կասեմ, որ չտեսնուած էր, երբ որ նկարահանումներ էր գնում, ինքը այնքան տարված և ուզում էր ամեն ինչը տեղին լիներ նկարվելու ժամանակ, ավելնոտ ոչ մի բան, շատ բնական էր խաղում, հիացած էինք բոլորս։ Տիկին Գոհար, ընդհանրապես դերասանների մոտ կա այսպիսի մի գիծ, երբ որ նրանք նկարանում են ֆիլմերում, շատ դերասաններ, ես գիտեմ, որ խառնվում են նկարչի աշխատանքին, այսինքն իրենք ինչ-որ բաներ են ուզում ուղղել իրենց զգեստում, բան։ Հրաչյա Ներսիսյանը հաշվի առնում էր ձեր ասածները, թե ինքն էլ էր այդ բնավորության տեր մարդ։ Չէ, ինքը հաշվի էր առնում այնքանով, որ երևի զգաց էլի, որ դե առանձնապես ինքը հագուստ չուներ էլ այնտեղ, որ ասենք, շատ բնական, ինչ էլ հագցներ իրան մոտ բնական, որտև ներքինով խաղում էր ինքը, շատ ներքինով էր, հիացած էր։ Նրա աչքերը ամենակարևորը աչքերն էր։ Այո, այո, կան կարող եմ ասել։ Շնորհակալություն։
Սիրելի բարեկամներ, ևս մեկ հանդիպում Հրաչյա Ներսիսյանի ընկերներից մեկի հետ։ Վարպետ, ես ուզում եմ ներկայացնել ձեզ, չնայած չեմ կասկածում, որ շատերը մեր հանրապետությունում ձեզ լավ ճանաչում են և սիրում են։ Սիրելի բարեկամներ, մենք այսօր հյուրենք մեր հանրապետության ճանաչված լուսանկարիչներից մեկի մոտ, Սամվել Խանդիկյանի տանը։ Այստեղ ես տեսնում եմ բազմաթիվ լուսանկարներ, սա ձեր աշխատանքներն են, մեր անվանի արվեստագետները, գրողները, և ես չեմ կասկածում, որ դուք մոտիկ եք եղել նաև Հրաչյա Ներսիսյանի հետ։ Վարպետ, ինչ կարող եք հիշել մի արտառոց դեպք, մի հետաքրքիր դեպք կապված Հրաչյա Ներսիսյանի և միգուցե ձեր հետ, ձեր համատեղ ընկերությունից ինչ կարող եք հիշել։ Չի հերթին ասեմ, որ Հրաչյա Ներսիսյանը անզուգական մարդ էր, որպես մարդ անզուգական և նույնպես որպես դերասան անզուգական էր, հրաշալի մարդ էր, կյանքում երևի ոչ մեկի ցիրտ չէր նեղացրել, այդպես մարդ էր, շատ էինք հանդիպում, գալիս էր ինձ մոտ, մտնում էինք ռեստորան, խոսում էինք, նկարվել սիրում էր, սիրում էր նկարվել, շատ էր սիրում, ոչ պաշտոնական, պատահական, մի անգամ պաշտոնական նկարվել է, ինչ-որ Լոնդոնից ուզել էին իր նկարը և կախեց երևի այս նկարն է, այո, իր շկանշանները կախեց, որ կյանքում չէր կախում, ասի, Հրաչ, ես ինչ մանա, ինչ եք կախել, ասում են Լոնդոնից նկարս են ուզել, ինչ-որ Շեքսպիրի չգիտեմ ինչներ, քանի հարյուր ամյակներ, պատճառով նկարվեց, իսկ այդպես պատահական նկարվում էր երեխեքի հետ, սիրում էր փոքր երեխա սիրում տեսներ, գրկում էր ես ամել ինձ նկարի մի հատ։ Իսկ որևէ մի հետաքրքիր դեպք կարող եք հիշել։ Շատ դեպքեր եղել են, Մոսկվայում հանդիպել ենք, հետո մի անգամ եկավ, թե Սամվել գնանք սուրճ մխմենք, Հրաչ ասի, սուրճը ուրիշ բանի չվերածենք, ես ցերեկը չեմ խմում, մտանք ինտուրիստ, նախկին ինտուրիստը, հիմա Երևան հյուրանոց, դրան առաջ հանդիպեցինք Դավիթ Մալյանին, Դավիթ Մալյանն էլ մեզ հետ, երեկով մտանք մեջ, տեսնանք ինչ Պապազյանը, Վահրամ Պապազյանը նստել է Նախաճաշեանում, ու տղաներ մանչերս, հրամեցեք, նստեք մեզ հետ, ման նստեցինք, նստեցինք, Հրաչիշ բաշտում էր Պապազյանին, առասրակ, չեր թույլ տալիս, որ որևէ մեկը մի վատ բան ասի Պապազյանի մասին, բզկտեր ուղակի, բաշտում էր Պապազյանին, նստեցինք, Վահրամ Պապազյան ուրեմն կանչեց սպասարկողին, պատվիրեց ամեն ինչ, կոնյակ, ուղի, ուտելիք, ման խոսում ենք այդպես, ասեց, գներեք տվերք, ասեց, քիչ ուտելուց հետո, գներեք, ես հիմա գկամ, գնաց 5 րոպե, 10 րոպե, 15 րոպե, չկա, չեկավ, Հրաչը թուրքերենով, որ բանը Դավիթ Մալյան չհասկանա, թուրքերենով ինձ ասեց, Սավել ասեց, ես 50 ռուբլի ունեմ մոտս, այ ասի, Հրաչ ջան, մի նեղանա, ինձ մոտ էլ կա, պակասի էլ, ես կողքը աշխատում եմ, ուղաղը գբերեմ գդամ, կամ քիչետո գբերեմ գդամ, այդպես, կերանք մեծինք, վերջացրինք, հանգարց ես կանչեցի սպասարգողին, Մադուցովին, ինչ ասեցին Գերխանդիկ, ասի Հաշիվը, Հաշիվը ասեց Պապազյանը դվել գնացել է, սարմացանք, դվել փողը ու գնացել է, մինչ այդ ուրեմն Պապազյանը ասեց, որ մի հատ իշուկ եմ գնել, Բաքում կապել եմ, հետս պետք է տանեմ Լենինգրադ, Լենինգրադ իր ինչ-որ դաչա ուներ, հետ պետք էր տաներ, Հրաչյան ասեց, գնանք մի հատ տեսնենք, ապաս դե տարել են առածելու, ասում ապահակը, բայց հետո իմացանք, որ իսկապես իշուկ արել էր, սուտ չեր, Լենինգրադ տանելու նպատակով, այո, որտեղ այնտեղ ես չկա, իշուկ չկա, տարել էր իր անասնատանը պահելու։ Վարպետ, քանի որ մենք ներկայացնում ենք
Հրաչյա Ներսիսյանին երրորդ ալիքի աստղեր եւ ճակատագրեր ծրագրում, այսինքն այս ծրագիրը նվիրված է նրանց, ովքեր ծվել են Կարիչ համաստեղության տակ, ինչպես նաեւ Հրաչյա Ներսիսյանը, եւ ես ուզում եմ մի փոքր բնութագրել Կարիչներին, դուք կասեք, համապատասխանում է արդյոք այս բնութագրությունը Հրաչյա Ներսիսյանին։ Կարիչ համաստեղության տակ ծնվածները ուժեղ եւ վճռորոշ անձնավորություններ են։ Սիրում են փիլիսոփայել կեցության պրոբլեմների շուրջ, հակառակ սերի ներկայացուցիչները պարզապես խելագարվում են նրանց համար։ Կարիչները սիրում են վիճաբանել եւ հաղթել։ Նրանք իմաստուն են, երբեք չեն դավաճանում սեփական անձին։ Որոշ բաներ շատ ճիշտ է։ Վիճաբանել չեր սիրում, առասարակ չեր սիրում, բայց որ պաշտում էին բոլորը նրան, դա ճիշտ է, եւ շատ խելոք էր, չեր ցույց տալիս, բայց շատ խելոք էր, երբեք կյանքում ինքն իրան ռեկլամանող կամ վարձենալ բան չգիտեր, չէր ասում, որ ես այսպես դերասանեմ, երբեք, շատ անգեղծ մարդ էր, անգեղծ։ Իսկ կանայք ինչպես էին վերաբերվում նրան։ Կանայք շատ սիրում էին, հետևից վազում էին, որ մտնում էր ինձ մոտ, շատ էր գալիս էին տեսնելու համար, մոտիկից տեսնելու համար։ Այս այստեղ լուսանկարներ եմ տեսնում, սա պատահական երկրպագուներն են Հրաչյա Ներսիսյանի, թե ծանոթներ են ուղղակի։ Երևի իրան ծանոթներ են, բայց դժվար թե, երիտասարդ աշխիկներ են, երևի չգիտեմ, թատրոնում, թատերականում սովորողներ էին, թե ինչ, փաթաթվեցին բան, թե ասես Խանդիկ, Խանդիկ էր ասում ինձ, խնդրում եմ նկարի մեզ միասին, հետո առանձին նկարվեց, այո, պաշտում էին, ժողովուրդը ընդհանրապես, բոլորն էլ պաշտում էին, նույնիսկ որ մտնում էին ռեստորան, շատերը խանդում էին, թե ինչի, Խանդիկյանի հետ նստելու մեզ հետ չի գալիս նստում, ասում էր, եղբայր, ես նրա հետ ցետ եմ եկել, ձեզ հետ ինչ գործ ունեմ, բոլորը հյուրասիրում էին։ Այս օրերին նշվում է Հրաչյա Ներսիսյանի 100-ամյակը, ձեզանից ով է հիշում Հրաչյա Ներսիսյանին, ով կարող է նրա մասին խոսք ասել։ Հայ ժողովուրդը, հայ մարդը ինչքան հոգնում էր արդադրության մեջ, իրիկունը որ գնում էր Հրաչյա Ներսիսյանին, այդ հումորոմները տեսնում էր, իր հոգնությունը դուրս էր գալիս, զվարճության չափ սահմանը չկար։ Անջապ երեխաներից սկսած թորնիկների, մինչև մենձերը սաղ լարված, այսօր Հրաչյան Ներսեսյանը պետք է բեմում դուրս գա, նա շատ դաղանդավոր մարդ էր էլի, մարդկանց երջանիկ էր, ինչքան հուզվիր, հոգնեիր, չարչարվեիր, դանջվեիր, այդ օրը հանգստանում էիր, նրան որ այդ գործողությունը որ տեսնում էիր, իսկական հայ մարդ էր էլի նա։ Հրաչյա Ներսեսյանը ոչ միայն Հրաչյա Ներսեսյանը, այլ 30-40-50-ական թվականներին մեր պետ թատրոնը, մեր մայր թատրոնը, իրոք, որ դա հռչակավոր, տաղանդավոր դերասաներ էին, մի լրիվ այդ թատրոնները չգիտեմ ինչա, մարդ չէ բանամ, գուցե և տաղանդներ կան ունի, բայց այն չի, իսկ դրանց գլուխ գործոցներից մեկն էր նաև Հրաչյա Ներսիսյանը, հատկապես Շեքսպիրյան դերակատարումների նրա Օթելլոն և այլը, սենց, նա հետո մեր գրեթե բոլոր կինոնկարներում մեծ մասը նա հանդես եկավ, հանդես եկավ, դա մեր խոշորակույն դերասաներից մեկն էր, որին մենք հարգում ենք, և ոչ միայն մենք, ամբողջ ժողովուրդը, մանավանդ որ նա կինոներում շատ հանդես եկավ, ոչ միայն թատրոնում, այն որ փոքր էի, դպրոցական էի, եւ դերասաները դուրս էին գալիս, մենք հետևներից ասում ենք երևի երկնքի տիճածա, ընդեղ Ռաչյան, Ավետը, Փափազյանը, ումը որ տեսնում են, ես շատ լավ հիշում եմ Արուս Ոսկանյանին, մեր տաղանդավոր դերասանուհուն, ինչքան շատ կային Սուզան Գարագաշ, բանը Ռուզանա Վարդանյան, հետո Համբարձում Խեչանյան մեր կոմիկ դերասաններից ամենալավագույններից մեկը, և շատերին, գրեթե ամբողջ թատերական ես կարող եմ թվարկել լրիվ 30-40-ական թվականներին, բայց մի չգիտեմ էլ թե ովքեր են,
բոլոր լավագույն դերասանները անջատվեցին յուրաքանչյուրի համար ստուդիայա ստեղծել եւ ինչ որ բեմադրում են յուրաքանչյուրը արդեն միասնություն մեր մայր թատրոնը ինչու պետք է այդ օրն ընդ մայր թատրոնը մենա կոմեդիա բեմադրում Շեքսպիրը բեմադրում Շիլլերը Աստրովսկիը բեմադրում դու գիտես արդեն դա ուրիշա որտեղ մեր խոշորագույն դերասաներ հատկապես Շեքսպիրով Շիլլերով էին մեծարվում չէ եթե նրա օրինակ Պետրոս դու Ադամյանը կամ Սիրանուշը Փափազյանը դրանք Շեքսպիրով էին հատկապես բայց մի Շեքսպիրը բեմադրում կոմեդիաներ են բեմադրում այդ մայր թատրոնը թող կոմեդիայի թատրոնը ներել տաղանդներ ունեն կոմեդիայի Բաքվում հյուրախաղեր էինք մի օր ժամը 4-5-ի ժամանակ պահանդեպեց ինձ ապրում ենք ինտուրիստ Բաքվի ինտուրիստ հյուրանոցում դա գնանք ճաշելու գնանք հրաշտեսես մնացինք նստեցինք դեռ քիչ մարդ կար կամաս-կամաս ավարտվեցին այս ժամանակ երբ որ մուտքը մտնում էինք ցախ կողմը փոքրիկ էստրադա կար ասենք արդեն օրկեստրը հավաքվեց Կես ժամ չեր անցել հանկարծ օրկեստրը նվագեց Պեպոյի երգ հա հրաշտեսես ուզվեց գլուխը կախեց բան շոյվեց անցավ ժամանակ հիմա ես չեմ հիշում մարդիկ նույնից հավաքվեցին քեմ տարավ ամեն ինչ դե որտեղ հրաշտնեսյան Հա, հետո ուրեմն ես ուղեկցեցի նրան իր սենյակը։ Սենյակի դուրս էր գալիս պատշկամբ, որ նայում էր դեպի ծով։ Երեկո էր արդեն։ Լուսերը վառվում էին կողմից ներքև աստիճաններով, երրորդ չորրորդ հարկն էր ճանապարհը որի շուտ էր ռեստորանից։ Կանաչ էր ամբող, սարիկներ բան, դա երեկո էր։ Իսկ ծով են կողմից լուսավոր, նավերը ինչ որ երևում էին լուսերը։ Հրաչյան Իրսյանը հանկարծ սկսեց Սանտա Լուչիա երգել։ Հա, երգել այդ նույն մարդիկ էին, որ չեմ սխալվում, ներքևում սկսեցին ծափահարել։ Իմսի մի հրաշք տեսարան էր, բոլորը ծափային տալիս, հրաշս կրաչյան Իրսյան տարվա Սանտա Լուչիա, Նաստրո Լարջենտո։ Thank you.